Թուրքիայի արտգործն ախարար Մևլութ Չավուշօղլուն ովայցով գտնվում է Ջաբրայելում։ Մեկնաբանել է ԵՀԿ կարիքների գնահատման առաքելության այցը Հայաստան։ Առանց Ադրբեջանի համաձայնության նման որոշման ընդունումը հակասում է ԵՀԿ-ի աշխատանքների սկզբունքներին։ Նման ինքնաբող որոշումներ չպետք է կայացվեն։ Սա ԵՀԿ-ի առաքելություն չէ, որովհետև ԵՀԿ-ին որոշումներ կայացնելու ուղիներն ու մեխանիզմները հայտնի են։ Նման որոշումներով այս հարցը չի լուծվում։ Այսինքն, եթե մենք ուզում ենք կայուն խաղաղություն, պետք է լինեն անկեղծ քայլեր, ինչպես նաև աջակցություն միջազգային կազմակերպությունների կողմից, ասել է Չավուշօղլուն։ Վերջինս նաև մեկնաբանել է Հնդկաստանի կողմից Հայաստանի զինամթերքի վաճառքը։ Մենք միշտ ասել ենք և շարունակում ենք ասել, որ զենքով հարցի լուծում չի լինելու։ Հիմա բոլորը պետք է խոսեն խաղության և կայունության մասին, ասել է Չավուշօղլուն։